Քայլ 1. Ձևավորել կամավորական ջոկատ, նվազագույնը 30 հոգի։ Քայլ 2. Ընտրել հրամանատար։ Քայլ 3. Դիմել հրամանատարի բնակության վայրի զինկոմիսարիատ։ Քայլ 4. Զորամասերից մեկում անցնել ներդաշնակում, պատրաստում։ Քայլ 5. Մեկնել հայրենիքի պաշտպանության առաջնագիծ։ Քայլ 6. Հաղթել։ Սա հոգեկան խանգարում ունեցող մարդու գրված չէ, հենց որ կարդացի։ Սա Փաշինյան Նիկոլի գրությունն է պատերազմի օրերին, շուրջ 4 շաբաթ անց 44-օրյա պատերազմը սկսելուց։ Այս մարդուն մենք վստահել ենք Հայաստանի Հանրապետության անվտանգությունը և այս մարդը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Հայ ժողովուրդը աշխարհի բոլոր ժողովուրդների մեջ թերևս միակն է, որ ադրենալինի թմրամոլությամբ է տառապում։ Անգլերեն դրան ասում են adrenaline junkies։ Դա նա է, երբ մարդիկ անարդարացված և ծայրահեղ վտանգավոր ռիսկերի են դիմում։ Եվ ադրենալինի թմրամոլությամբ տառապելու ամենամեծ դրսևորումը նա է, որ հայ ժողովուրդը շարունակում է Փաշինյանին ունենալ որպես երկղեկավար, որպես գերագույն գլխավոր հրամանատար և որպես հայ ժողովրդի և Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավոր։ Հիշեք հայ ժողովուրդ, Փաշինյանը հոգեկան հիվանդ չէ, Փաշինյանը ապիկար չէ, ինչպես այս գրության մեջ պատերազմի օրերին նա գիտակցաբար գիտեր, թե ինչ է անում, նա շարունակաբար գիտակցաբար գիտի, թե ինչ է անում և նա շարունակաբար գիտակցաբար հայ ժողովրդին տանելու է այնպիսի ճանապարհով, որտեղ հայ ժողովուրդը հանուն փրկության կհրաժարվի սեփական պետությունից։ Եվ սա է մեծ թշնամի պետությունների դարեր շարունակ հայ ժողովրդին հարածած և ստրկացրած թուրքական աշխարհի երազը։ Եվ Նիկոլ Փաշինյանը հիմա լցված է թուրքական երազը իրագործելու։ Բոլորիս ադրենալինի թմրամոլությունից ազատում եմ մաղթում, իսկ բանակի տոնը շնորհավոր։ Լավ եղեք։